Yavurcan Barlus Bolorin. Pasporta hetakış kilo oras pasmon masem. Espain Malaca Sebastia hamayinkum em. Bangladeş'üm em. Ուրեմն Բանգլադեշցին էր։ Էնա, եկել են, ես իմ որտեղ արենքից Բանգլադեշը փակելու։ Էս պայն այ հեն են մի րոպե, հեսա ցույց տամ։ Անդրանիկի արձանի մոտ, Անդրանիկի արժեք չիմացողները հես են։ Անդրանիկի արձանի մոտ հավաքված են, որ հեսա 12-ին պիտի փակեն, ճամփա փակեն ու երթ անեն, չգիտեմ։ Տղեկ ջան, քե հասար սենցա։ Կարճ ասեմ սենցա։ Որը ոնց անեմ մետ։ Չնայած չեմ ուզում մեր հանգրս ադրանք դիտվի։ Բայց հենա, մեջները Բանգլադեշի ծանոտ դեմքը լչեմ տենում, մեր։ Ես Բանգլադեշի տղա։ Ես Բանգլադեշի տղա։ Մեջները լը ծանոտ դեմ տենց էլ չտեսա, կարող եմ մի քիչ արագացա, բայց ամեն դեպքում ոնց չլներ, մեկին երկուսին կտենա, էլի։ Չկան Բանգլա։ Արա ամենավատը որ ֆորմով են էլի հելնում, նենց իրանց մոմենտով էլի, ու աշկես էս իմ տված ֆորմեքից արա մի րոպե։ Այս էս ֆորմեք ես բանից, պատերազմից հետո տարել եմ տղերքին, բայց դեմքը անծանոթ է։ Ոսա մի րոպե։ Այդ մի հատ Բանգլադեշի չտեսա, նա հենց Բանգլադեշի եմ անցալիս, կանգնել հայացքով ուզում եմ Բանգլադեշի գտնեմ։ Հələ չեմ տես, հələ կային այն կողքից ֆռամ, էլի մի հատ։ Մի հատ Բանգլադեշի չկա, եկել եմ Բանգլադեշ, երեկ Ղազինյան Արթուր ասում էր, ինչ ես իրավունք ունեմ որտեղ ուզեմ լինեմ, իմ դեմը իրավունք չունեն փագեն, հեմի սրանքով են որստեղ մեր դեմը փագեն, հեմ որ ասում եմ, բա մեր դեմը ինչ իրավունք ունեին գյումրեցիք փագելու։ Համբալ, հլա արի տենամ, դու ինչ իրավունք ունես, հենց մի Բանգլադեշիկի դեմը Բանգլադեշում փագելու։ Ես ի՞նչ կա, ախպեր, բարև ձեզ։ Բան չկա։ Այդ իրանցից են, չեն ուզում պատասխանել։ Ես ի՞նչ ա եղել, ապե, բարլուս ձեզ։ Որտից եք հավաքվել, ապե, ոնց որ… Հե՞։ Մի տեսակ բարբարը էլ Բանգլադեշու չի, բայց ինչա, ասեմ, ոնց որ մի տեսակ ակցենտը Բանգլադեշու չի։ Արարավ չխոսաս ըստե։ Արարավ չխոսաս ըստե։ Իմ մայլի մեջ արարավ չխոսակ մեկը հետս։ Բան են, բարբարով են։ Բանի կամ Սյունիքի, կամ Արցախի։ Երկար չխոսացին էլի, որ ջոգեմ։ Բան չի եղել, հեսա տենեմ ոնց բան չի եղել։ Տուֆտեքին նայել է։ Ժողովուրդ ջան, իմի Բանգլադեշցին ես ջան, յա ասում եք արա դե մեզ պետքա բան, ինչ իմանանք, մի բավոր խփոցի մեր, կամ այդ եք ասում, կամ եսով են արա մորս արա։ Եկել են մայլիս մեջը ճամպես փագելու յանի։ Սրանց նայել է դու։ Մի ձեքս իրանց համար շախմատ մախմատ են խամ։ Ես մեր այգին շատ լավն ա ժողովուրդ։ Բանգլադեշի այգին շատ լավ ա, նա նենց որ մեկ-մեկ ընտանիքներով համեցեք, զբոսնեք։ Ով ա։ Կներեք շող չեն։ Եկել եմ 20,000 դրամ սիկտիր ելնելու մար։
Ես եկել եք մարդ արտնացնեք ապ էստեղ։ Եկել եք Բանգլադեշ մարդ արտնացնեք։ Ինչ որ պետք լինի Բանգլադեշում անելու եք։ Հա։ Բանգլադեշում կարաս ինչ պետք լինի անես։ Բա որտե՞ղ պետք է։ Որ հարց են տալիս, նորմալ պատասխանի, ապ է, նորմալ են հարցնում։ Եկել եք այստեղ մարդ արտես, տեսա քննած մարդ չկա։ Հա՞։ Ոնց որ դուք եք ոգևորվում, հարց եմ տալիս, էս անարի։ Աղբեր ավտոյի ռուլից ինքն է եկել, բան եմ տենում, արցնում եմ։ Մի հասա որյան է թամ այդ դեպքում։ Էս անարի հետ է խոսում, դեմս է սաղում։ Ա քո հետ խոսալու ցանկություն չունեմ ես քո մարի։ Ուրեմն ինքն էլ քո հետ խոսալու ցանկություն չունի։ Թո ինքը ասի, դու ով ես իր տեղը ասում ես։ Նա տեսա իր իշն ես հասկնանք աղբեր։ Ես ավտոն քոնն է։ Չէ, չեմ ճանաչում քեզ։ Չեմ ճանաչում ապը։ Սուտ ես ասում։ Ո՞վ սուտ ասում, չեմ ճանաչում քեզ ապը։ Արա չեմ ճանաչում քեզ։ Արա դու ես ասում եմ սուտ։ Չեմ ճանաչում քեզ, իր այդ եմ խոսում։ Բանգլադեշի գնում։ Հանգես դու։ Քեշի գնաք։ Հանգես դու ավտոն չկտնես։ Քեշի գնաք։ Զոտիկը ցիկտին արալն է։ Ցիկտին արալն է զոտիկը, ավտոն չկտնես։ Քեշի գնաք։ Գնաներ նայլ։ Ավտոն գնաք։ Ավտոն չկտնես զոտիկը։ Քեշի գնաք։ Լասել էր ախոս։ Հայ միացրել եմ նկարում եմ տենավ իշխան Բանգլադեշի կստե։ Ստե ուզում եմ ջոգեմ քանյակ Բանգլադեշի կա։ Հանգստացուն արա։ Քշի գնա։ Ձեռները տասի։ Կանաչում ես ինձ։ Նայում եմ ուր դե կասա, չեմ կանաչում ապա։ Արա չեմ կանաչում։ Որը սարս սուտ է սա։ Կարող եմ միտեղ մի բան տեսա, դու ինձ չեմ ֆիքսել, ես քեզ չեմ ճանաչում։ Ճանաչեմ կասեմ անունը դե կասեմ։ Դու կանաչում ես ինձ ես ինչ ասեմ։ Որ չեմ կանաչում, թե չ անունը դե կասեմ։ Արա դու գնայինյան արա։ Ես ավարա։ Չի գնա։ Չի գնա։ Արի լտենա մետ բարբարովը դուր դից ես եկել Բանգլադեշում ու Հայաստան բերել։ Արի լե։ Արի։ Լավ արա։ Լավ արա։ Հանգստացի։ Հանգստացի արա։ Հանգստացի։ Դու դու քեզ բան դու ես։ Քիա ասեք բան։ Գալի դես արդեն իսկական։ Ողնեք։ Ես ավտոն։ Արա, որ բանից խոսում, արա, կապուր մի արա, արա դա մեջ դու գնաս քեզ արա։ Կապտամ դեր դաս արա։ Կապտամ դեր դաս նախո։ Կապուր չի արել։ Կապուր չի արել։ Դու դա էս ամոթա քշի գնա քեզ։ Արի մաստագիտությունը դու ի՞նչ գործում ես։ Գործում ես։ Ինչ արես ես։ Ինչ արես ես։ Իրավաբան եմ։ Բադերի նամապատ տղես, ամոթա եկե Բանգլադեշում քեզ ասում եմ։ Մայլեսիկի դենն է սաղը։ Պաշտպանի։ Հասարակական քարտը ես եմ պաշտպանողը, դու ես խառնողը։ Հարց եմ տալի։ Հայկես ասում եմ ապա ում ես եկել։ Սեփերգես, դա ասա իմանակ, բա ասա իմանակ։ Դե հարցին պատասխան ունես։ Հարցին պատասխան ունես թե չէ։ Վախտը շուտ անցը, արխային։ 1000 կրուգով լի կմուտի լոշիկների վրա վախտ անցը։ Կոկիները, այդ քո կոկի կայնասներից եմ խոսում, իմ փայ եմ խոսում։ Իմ փայ եմ խոսում։ Իմ փայ եմ խոսում։ Բանգլադեշի մեջ ծաղի զարդուն է զարտսելու թեմա չկստե։ Դու ես որոշում, ես եմ որոշում։ Ես եմ որոշում։ Հլմա թանկես տղարեն շահկերի միջից։ Թուլ է գերի տակ ում եմ լավ։ Արա եկա թռնելու ես, արա։ Ովա թուլ ասում։ Դեր թուլ ասում։ Ովի ձարկա գոլի գիտի ու չի կարում ու պիտի տանի քուլ եմ նրան։ Ցիկտեր եղի դու գանդոն։ Ժողովրդան կներեք, իրանց իրանց ձևով է պատասխան։ Չգիտեն պատասխան չունեն, արա։ Պատասխան չունեն, կոնկրետի պատասխան չունեն։ Հարց ես տալի, համբալեն նայել, զոնցիկը վերցես կողես, որը նորին բանն է։ Փագած կողես բացած անես պրիտոմ։ Մսուտ ես ասում, մնձի ճանաչում ես, ճանաչեք ասե ես ինչն ես, արա։
Ասպասում ես ու մեկ եք էստե զարդսնելու Աներեք ժողովուրդը Ասպասում ես եք էստե զարդսնելու կնած մարդիկ Ես չեք արա Ես չեք Բարձ են տալի այդ կան մնենի ունեք գաղափարով կոնկրետ ժողել եք ինչ եք անում Ուրեմն պատասխանեք Հարցնում եմ, ես մեկին բան եմ հարցնում, դու ես նիրատվում, ինչ եմ արարա, կեզ հարցնել ունեք, կեզ հարցնեք Բջի թուր եք ինք Հնձի, այսենց ասում եմ, այսենց ասում եմ Ով ինձի ատե խլեշա կրվե, բջի թուրլ է է Ես իսես մինումումով եմ ասում, մարդիկ են նա Կարա Դրա համար ես զանգում, բայց մի չեմ կարա վերսնեմ ջիգերդ ուտեմ չեմ կարա մի լայվ եմ անում Դրա կայն է հարց ենք տալիս, որ մուս ում ես եք էստե զարդսնես, մեջ կիտ գրացա զարդի իր կող կտել դրոշում, չի մանանք Բա պատասխանեք իմանանք Բեր լս կաշի տոն ես նես տալի, ունի զոնցիկով ավտոյին ախապում, համբար զոնցիկը էլի եմ ասում, պագասկը կոխեմ քամագը բացած կհանեմ Ֆունտիկ Լավ ժողովուրդ ջան, բալուսով սենց օրը սկսվեց Բանգլադեշի մեջ ճամփա են փակում Հեսա հենա, եկել են ստե իրանք են որոշողը բան Բանգլադեշի մայլեկից մի երկու օկի երևի ճարել են հետները Որ հանգարց բանասող կողիշ չլնի Ու սենց Ու ահաբեկելու են Հարցը ստալու հարցակվելու են վրեջ Որտև հարցի պատասխան չունեն Լավ մնացեք, լավ որ բոլորից